Ողջույն բոլորին, Բայգալուստ հայկական խոհանոց, այսօր միասին պատրաստում ենք կանաչ լոբով շատ համեղ հագանի։ Բարեկամներ, եթե չգիտեք, հայկական խոհանոցում հագանի են կոչվում այն ճաշատեսակները, որոնք պատրաստվում են քիչ ջրով, որոնք ստացվում են բավականին թանձր և խիտ։ Եթե սիրում եք կանաչ լոբի, ապա փորձեք պատրաստել այս տարբերակով, ստացվում է շատ համեղ և հագեցնող։ Լոբով այս հագանի օգտակարության մասին արդեն իսկ ավելորդ է խոսել, տեսեք թե ինչպիսի բաղադրիչներ ենք օգտագործում։ Լոբով հագանի պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 1 կգ կանաչ լոբի, 500-ից 600 գ կարտոֆիլ, խառը կանաչի, 1 կծուցի ծակ, սոխ, սխտոր, լոլիկ։ Անհրաժեշտ է նաև 1 ճաշի գդալ տոմատի մածուկ, ծեծ, սև պղպեղ աղ, ինչպես նաև կարագ։ Լոբով հագանի պատրաստելու համար ես պետք է օգտագործեմ 1 ճաշի գդալ տնական կարագ, դուք կարող եք օգտագործել խանութից գնված սովորական կարագ։ Նախապես լավ լվացած մաքրած կանաչ լոբին այսպես կտրատում ենք, խորանարդներ ենք բաժանում նաև կարտոֆիլը։ Կեղևազատում ենք 2 լոլիկ և մանր կտրատում ենք։ Վերցնում ենք կես կապ համեմ, սամիտ, ազատ քեղ և ռեհան, մանր կտրատում ենք։ Լոբով հագանին շատ համեղ է ստացվում, երբ ավելացնում ենք առատ խառը կանաչիներ։ Կիսալուսնաձև կտրատում ենք 1 միջին չափի գլուխ սոխ, մանրացնում ենք նաև 3 ատամիկ սխտոր։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի բաց չթողնեք հայկական խոհանոցի համեղ բաղադրատոմսերը։ Կավելացնենք նաև մի փոքր կծուցի ծակ ու տեստին գծվահամ հաղորդելու համար։ Բոլոր բաղադրիչները արդեն նախապատրաստեցինք, անցնենք պատրաստման գործընթացին։ Տապակի կամ կաթսայի մեջ լցնում ենք 50 մլ արևած աղկի ձետ և ավելացնում ենք սոխը։ Տապակում ենք այնքան, մինչև սոխը թափանցիկ կդառնա։ Քանի որ ուտեստը պատրաստ լինելուն պես պետք է ավելացնենք նաև կարագ, շատ ձետ չենք օգտագործում։ Բարեկամներ, հայկական խոհանոց ալիքում կգտնեք նաև կանաչ լոբով պատրաստվող աղցանների մի շարք բաղադրատոմսեր։ Բաղադրատոմսերի հղումները կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Սոխը արդեն բավականաչափ տապակվել, ավելացնում ենք 1 ճաշի գդալ տոմատի մածուկ և մանր կտրտած լոլիկը։ Այս ամենը մի լավ խառնում ենք և ծածկում ենք թավան, շոգեխաշում ենք 2-ից 3 րոպե, մինչև լոլիկը հյութ կարձակի։ 3 րոպե անց ավելացնում ենք կանաչ լոբին և կարտոֆիլը։ Ավելացնում ենք նաև սխտորը և կծու ծիծակը և այս ամենը մի լավ խառնում ենք։ Եթե կծու չեք սիրում, ապա ծիծակի փոխարեն կարող եք ավելացնել քաղցր գունավոր պղպեղներ։ Բանջարեղենը մի լավ խառնելուց հետո ավելացնում ենք այնքան եռմանջուր, մինչև բանջարեղենը ամբողջությամբ կծածկի։ Քսանհինգ րոպե եփելուց հետո ավելացնում ենք աղ և սև պղպեղ ըստ ճաշակի։ Ավելացնում ենք նաև կարագը և ուտեստը եփում ենք ևս 5-ից 10 րոպե, կախված լոբու տեսակից։ Եփելու ընթացքում համտեսում ենք լոբին։ Եթե լոբին եփված է, ապա մնացած բաղադրիչները ևս պատրաստ են։ Ավելացնում ենք կանաչին և մատուցում ենք։ Կանաչ լոբով հագանին արդեն պատրաստ է, ստացվել է շատ համեղ, առողջարար և սննդարար։ Դե ինչ, այսօր էլ այսպիսի կանաչ լոբով համեղ ճաշատեսակ, դուք էլ պատրաստեք այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։